Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխված Բեն Ավետիսյանը եւ նրա կինը Ձիանա Տոնոյանը բավական ակտիվ են սոցիալական էջերում։ Ձիանան հաճախ է կիսվում իր առօրյայով, իսկ օրերս էլ նա դեմքը խնամող դիմակով շրջել է Ամերիկայի Միացյալ Նահանգների փողոցներով, ասելով, որ կարող է այդպես շրջել եւ նրան չեն ճանաչի։ Որքան էլ որ Ամերիկայում Ձիանան ինչ ճանաչեն, փոքրինչ անհասկանալի է այդ տեսքով փողոց դուրս գալը։ Ինչևէ, առաջարկում ենք դիտել նրա հրապարակած հոլովակը եւ մի քանի այլ լուսանկար։ Երեխեք ջան, Ամերիկան այն տեղերից է, որ հանգիստ կարող ես այսպես դուրս գալ խանութ եւ քեզ ոչ մեկ չի ճանաչում։ Ինչ է կարծում, ասում ես, բաց։